Հարևանի հարսի օժիտը տեսար։ Էնքան բան էին բերել, որ տանը տեղ չկար էլ դնելու։ Բա հո մի պայուսակով հարս չեն գնում։ Երջանկությունը օժիտի մեջ չի։ Դե հա, երջանկությունը։ Կարևորը տները լցրեց։ Մենակ թե տեսնեիր հարևանի հարսը ինչ համով հոտով թխվածքներ էր թխել։ Շատ շնորհքով աղջիկ է։ Տես հարևանի հարսը ինչպիսի լվացք է փռել, մարդ հիանում ա։ Հարևանի հարսը սկեսուրի համար այնպիսի նվեր էր պատվիրել, որ բերանս բաց մնաց։ Ինչքան ուշադիր աղջիկ է։ Արի տես հարևանիս հարսի ծնողները ինչ տոպրակներով են գալիս հարևանիս տուն։ Հլը ակնոցներս տուր, տեսնեմ ինչ կա տոպրակների մեջ։ Հարևանի հարսը գումար է հավաքել ու տոմսեր է պատվիրել, որ ամբողջ տնով գնան հանգստանալու։ Շատ խնայող ու տնարար աղջիկ է։ Ամբողջ տնով չեն գնում, մենակ ինքն ու ամուսինն են գնալու։ Վայ, էս ինչ լսեցի, մենակ են գնում։ Ամոթ իրեն։ Վերջ, էլ դրանց տուն ոտք չեմ դնի։